Բանավեճը, ես հիշեցնեմ, եղել է Ղարաբաղը 91 թվից հանձնված էր, թե հանձնված չէր։ Դուք ռեալ մտածում եք, որ որևէ մեկ ողջամիտ մարդ առանց սենց թղթի հատուկ էլի, ինչ որ մի հիմնարկից, պատրաստ է նստել եւ բանավիճել դրա շուրջ։ Այո, հիմա նստենք բանավիճենք, երկրագունդը կլոր է, թե կլոր չի։ Դուք պատրաստ եք։ Օրինակ ես պատրաստ չեմ։ Այդ կոնտեքստում, այո, աբսուրդ է, սա մեկ։ Երկրորդը, ընդհանրապես կան մարդիկ, որոնք տոքսիկ են դառնում։ Տվյալ դեպքում ընդդիմության համար կոնկրետ Փաշինյանի հետ բանավիճել որոշակի տոքսիկ բան ունի, գործոն ունի։ Հիմա սա ձեր ասած բանավեճի օրակարգը աբսուրդ է եւ ոչ մի ողջամիտ մարդ դրան չի գնալու եւ դրա համար երեք նախագահներն էլ համապատասխան ձևով արձագանքել են։